Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը ֆրանսիական Le Figaro-ին հարցազրույց է տվել, որտեղ ասում է, որ Ադրբեջանից սեպտեմբերի 19-ին թուղթ էր ստացվել, որով ազգային ժողովը պետք է հայտարարեր, որ Արցախի ժողովուրդը հրաժարվում է իրավունքներից, ինքնիշխանությունից և խորհրդանշաններից. Նա մասնավորեցնում է, որ այդ փաստաթուղթը պետք է քվեարկվեր ազգային ժողովում, ինքը հակընդդեմ առաջարկություն է արել և իր վրա վերցրել Արցախի լուծարման պատասխանատվությունը։ Դա համեմատաբար անվտանգ տարհանման երաշխիք էր։ Ես շատ լավ գիտեի, որ այդ փաստաթուղթը եղել է անօրինական և հակասահմանադրական, քանի որ այն պետք է վավերացվեր Արցախի Հանրապետության օրինական կառույցների կողմից, բայց դա միակ միջոցն էր, որ կարող էր փրկել իմ հայրենակիցներին, ասել է Սամվել Շահրամանյանը։ Եթե իրավիճակը ռետրո հայացքով վերականգնենք, ապա Արցախից տարհանումը սկսվել է 2023 թվականի սեպտեմբերի 24-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման մասին հրամանագիր Սամվել Շահրամանյանը ստորագրել է ըստ պաշտոնական հաղորդագրության սեպտեմբերի 28-ին։ Հարց է առաջանում, եթե նրա հրամանագիրը հայրենակիցներին փրկելու միակ միջոցն էր, ինչպես ինքն է պնդում, ապա 4 օր ինչպես է կազմակերպվել բնակչության տարհանումը։ Ադրբեջանական կողմը վստահ է եղել, որ Սամվել Շահրամանյանը ԼՂՀ-ն լուծարելու մասին հրամանագիր է ստորագրելու, թե այն ստորագրվել է սեպտեմբերի 20-ին ռազմական գործողությունները դադարեցնելու երրակողմ, Ադրբեջան-Ռուսաստանի Դաշնություն զորախմբի հրամանատարություն Սամվել Շահրամանյան հայտարարության հետ միասին համաժամանակյա։ Սամվել Շահրամանյանն ինչու է Արցախի հայաթափումից 6 ամիս անց խոսում Բաքվից ստացված թղթի մասին, որ պետք է քննարկվեր ազգային ժողովում։ Ընդհանուր բնորոշումը, որ այն պահանջում էր Արցախի իրավունքներից, ինքնիշխանությունից և խորհրդանշաններից հրաժարում, դեռևս քիչ բան է ասում դրա բովանդակության մասին։ Ինքնիշխանությունից և պետական անկախությունից հրաժարումը ֆորմալ առումով չի նշանակում հրաժարում ազգային, վարչատարածքային և քաղաքական սուբյեկտությունից։ Քանի դեռ Բաքվից ստացված թուղթը հրապարակված չէ, բայց մնում է մի սկզբունքային հարց. Ադրբեջանը գրավոր ներկայացրել է հայ բնակչության տարհանման պահանջ։ Եթե չի ներկայացրել, ապա իր հայրենիքում նրա ապրելու և ազատ կենսագործունեության ինչ երաշխիքներ է առաջարկել կամ չի առաջարկել։ Սամվել Շահրամանյանը նախագահ է ընտրվել ազգային ժողովի 22 պատգամավորի քվեով։ Նա առաջնային մանդատով օժտված պետության առաջնորդ չէր, ուստի ցանկացած քայլ պարտավոր էր քննարկել խորհրդարանում կամ առնվազն քաղաքական այն ուժերի հետ, որ նրան նախագահի թեկնածու էին առաջադրել և օժտել պետության ղեկավարի լիազորություններով։ Շահրամանյանի ասացից հասկացվում է, որ նա մտավախություն է ունեցել, որ ազգային ժողովն իրավունքներից, ինքնիշխանությունից և խորհրդանշաններից հրաժարվելու Բաքվից ուղարկած թուղթը չէր քվեարկի, ուստի ինքը միանձնյա պատասխանատվություն է ստանձնել։ Բաքվի թուղթը երբ, ում միջոցով և ում անունով է ստացվել։ Սամվել Շահրամանյանը հասկերտյան գիրը ներկայացրել է ազգային ժողովին, քաղաքական ուժերի հետ քննարկել են, նրանք ընդդիմացել են, հարցեր են, որ առկա իրավիճակում գուցե էական նշանակություն չունենային, եթե Արցախի նախագահը ֆրանսիական հեղինակավոր պարբերականին ասած չլիներ, որ ռազմական գործողությունները դադարելուց հետո արցախցիները խնդրել են կազմակերպել Հայաստան տարհանումը։ Ֆրանսիան թերևս միակ երկիրն է, որ հրապարակային վիճարկում է Ադրբեջանի պաշտոնական նարատիվը, որ Ղարաբաղի հայերը կամավոր են հեռացել։ Սամվել Շահրամանյանն ասում է, որ տարհանվելու խնդրանք արցախցիները ներկայացրել են զգուշանալով թշնամու կողմից զանգվածային սպանություններից։ Ճգնաժամային իրավիճակում իհարկե ոչ ոք չէր կարող երաշխավորել, որ այդպես չի լինելու։ Չափազանց մեծ է հավանականությունը, որ Բաքուն բռնագաղթի և զանգվածային սպանությունների այլ ընտրանք է ներկայացրել, բայց ինչու է Սամվել Շահրամանյանը չափազանց զգուշավորություն ցուցաբերում։ Նրան հարցրել են նաև Բաքվում բռնությամբ պահվող Արցախի նախկին նախագահների և մյուս պաշտոնյաների մասին։ Սամվել Շահրամանյանը պահանջում են նրանց և գերեվարված ևս 7 անձանց անհապաղ ազատ արձակել։ Բաքուն պայմանավորվածությունների ինչ-որ կետ խախտել է, շարունակում է խախտել։ Հաջորդ հարցազրույցին նոր ինչ է ասելու Սամվել Շահրամանյանը։Ադրբեջանում խմելու ջրի խնդիրը չափազանց սուր է։ Իլհամ Ալիևի կարգադրությամբ հանձնարարված է Ափշերոնի թերակղզում կառուցել Կասպից ծովից ջրազտման գործարան, որ պետք է ապահովի ենթադրաբար Սումգայիթ քաղաքի և Բաքվի ավանների խմելու ջրի կարիքները։
Մասնագետների հաշվարկով Ադրբեջանի ամենախոշոր Մինգեչաուրի արհեստական ջրամբարից կլիմայի փոփոխության պատճառով տարեկան մոտ 2 միլիարդ խորանարդ մետր քաղցրահամ ջուր է գոլորշիանում։ Որոշ աղբյուրներ ակնարկում են իսրայելական փորձն ընդօրինակելու եւ արհեստական տեղումների միջոցով ջրային պաշարները համալրելու մասին, բայց դա պահանջում է ահռելի ներդրումներ։ Խնդիրը կարելի էր համարել բացառապես այդ երկրի ներքին գործ, եթե մի քանի ամիս առաջ Բաքվում ստեղծված չլիներ Կուր Արաքսի ավազանի ջրային պաշարների ուսումնասիրության եւ բնապահպանական համալիր միջոցառումների մշակման աշխատանքային խումբ։ Ընդ որում, այդ նախագիծն իրականացվում է Թուրքիայի հետ համագործակցությամբ։ Բաքվի մամուլը գրում է ջրամբարների կառուցման ծրագրի մասին, որ կառավարությունը դեռևս քննարկում է։ Ուշադրություն է գրավում մասնագետների այն տեսակետը, որ 30-ամյա օկուպացիայի հետևանքով բնությանը մեծ վնաս է հասցվել։ Թարթարի, Խաչենի եւ Հակարիի ջրային պաշարները կրճատվել են ավելի քան 15%-ով։ Ըստ իշխող տեսակետի սխալ է, երբ արհեստական ջրամբարներ են կառուցվում հարթավայրերում։ Ադրբեջանցի մասնագետները խորհուրդ են տալիս ազատագրված տարածքների նախալեռնային գոտիներում ջրամբարների փոխկապակցված ցանց ստեղծել։ Ինչի մասին է խոսքը։ Կարելի է միայն ենթադրել, Արցախի օկուպացված բնակավայրերը, հատկապես Մարտակերտի շրջանում գտնվում են Թարթար եւ Խաչեն գետերի հովիտներում։ Եթե Բաքվում որոշեն նախալեռնային գոտիներում ջրամբարների փոխկապակցված ցանց կառուցել, ապա տասնյակ հայկական գյուղեր պարզապես կմնան ջրի տակ իրենց ենթակառուցվածքներով եւ պատմամշակութային հուշարձաններով։ Ամենևին էլ պատահական չէ, որ Բաքվի մասնագետները առաջին հերթին նշում են Թարթար եւ Խաչեն գետերի ջրային պաշարներն օգտագործելու կարեւորությունը։ Ադրբեջանն արդեն իսկ 10 փոքր հեք է կառուցել Թարթարի վրա։ Դեռևս խորհրդային շրջանում է ծրագրված եղել Թարթարի հաշվին ապահովել Կիրովաբադի, Գանձակ, Գյանջայի խմելու ջրի կարիքները։ Ենթադրվում է, որ Բաքուն ծրագրում է յուրացնել Արցախի բոլոր քաղցրահամ ջրերը կառուցելով արհեստական ջրամբարներ։ Դրանք կարող են նաև զբոսաշրջային նշանակություն ունենալ։ Խորհրդային վերջին շրջանում Բաքուն ծրագրել էր Սարսանգի ջրանգբարի հարակից բոլոր տարածքները վերածել արքելոցի։ Ըստ երևույթին ջրային պաշարների սղության թեման մամուլ է բերվել կլիմայի հարցերով միջազգային խորհրդաժողովի նախապատրաստման շրջանակներում։ Ադրբեջանը փորձելու է Արցախի քաղցրահամ ջրերի յուրացման իր ծրագրին միջազգային լեգիտիմություն տալ այդ խորհրդաժողովի ամփոփիչ փաստաթղթերում։ Գերխնդիր է գործի դնել դիվանագիտական ողջ գործիքակազմը, որպեսզի Բաքուն ջրային ագրեսիան միջազգային աջակցություն չգտնի։ Կլիմայի հարցերով խորհրդաժողովում որքան էլ հասկացվում է, պետք է ստեղծվի հիմնադրամ շուրջ 100 միլիարդ դոլար գումարով։ Բաքվի մամուլի հրապարակումներից, փորձագետների հնչեցրած ենթատեքստային ակնարկներից հասկացվում է, որ Ադրբեջանը հսկայածավալ ջրային ագրեսիա իրականացնելու համար սեփական միջոցներ չունի։ Ամենայն հավանականությամբ այդ հարցում է լորակարգ է բերվելու օկուպացիայից տուժած երկրի թեման, որպեսզի գտնվեն դոնորներ։ Կան նման քննարկումներ, պատկան մարմինները միջազգային կառույցներում Հայաստանի ներկայացուցիչները պետք է փորձեն պարզել։ Ըստ երևույթին հարկ է, որ թեման բարձրացնեն Արցախից բռնատեղահանված բնակչության ներկայացուցիչները։ Ջրային պաշարների յուրացումը նշանակում է վերադարձի համար անտանելի պայմանների ստեղծում։